3 տասնամյակ առաջ Բաքուն ամենավայրագ ձևերով հայաթափվեց։ Ադրբեջանի այդ քայլը լայնորեն դատապարտվել է միջազգային հանրության կողմից։ Հայաստանի եւ Արցախի խորհրդարանականների հատուկ համատեղ նիստում ասաց իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը։ Վայրագությունները դատապարտել են թե եվրոպական կառույցները, թե ԱՄՆ կոնգրեսականները, թե միջազգային մի շարք կազմակերպություններ։ Կարծում եմ, այս արձանագրումները շատ կարևոր են ցույց տալու համար, թե ինչպես է միջազգային հանրությունը անդրադարձել այս դեպքերին, ինչ գնահատականներ է տվել։ Մեր աշխատանքը այս ուղղությամբ պետք է լինի եւ լինելու է առավելագույնս համար, շարունակական եւ հետեւողական։ Անհրաժեշտ է Ադրբեջանում հայերի դեմ խտրականության թեման բարձրաձայնել բոլոր մակարդակներում։ Հիշյալ դեպքերի արդիվ իր դիրքորոշումն է հայտնել Արցախի ազգային ժողովի հայրենիք խմբակցության ղեկավար Արթուր Թովմասյանը։ Արցախի հանրապետության ազգային ժողովի Եվ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի միջև համագործակցության հանձնաժողովի նիստի օրակարգի հարց պետք է դարձնել, հետագայում քննարկել եւ 1905-1992 թվականներին Արևելյան Անդրուկովկասի հայության ցեղասպանության մասին օրենք ընդունել։ Կարճատև ընդմիջումից հետո նիստը վերսկսվեց Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանի ելույթով։ Մեկ տարից ավելի հայատյացությունը ոչ միայն չի պակասել Ադրբեջանում, այլև տարեց տարի ավելի է ահագնանում, նշեց օմբուդսմենը, եւ նաեւ դատապարտեց հանգամանքը, որ դաժանությունը խրախուսվում է Ադրբեջանի իշխանության կողմից եւ կազմում պետական քաղաքականության մի մասը։ Հայաստանի սահմանամերձ գյուղերի գնդակոծումը իմ խորին համոզմամբ հայատյացության դրսևորումներից է։ Դրանք նպատակ են հետապնդում այդ փաստահավաք աշխատանքները վերհանել խաղաղ քաղաքացիական բնակչության նկատմամբ իրականացվող գնդակոծությունները, ուսումնասիրել հետևանքները եւ ազդեցությունը մարդու իրավունքների վրա։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ այդ կրակոցներն իրականացում են այնպիսի եղանակով ու այնպիսի ժամերի, որ առավելագույն վնաս հասցվի քաղաքացիական բնակչությանը, կյանքին, առողջությանը, սեփականությանը եւ իհարկե մյուս արժեքներին։ Բաքվի ջարդերի հետևանքների մասին մի քանի արձանագրում կատարեց նաև Արցախի մարդու իրավունքների պաշտպանը Արտակ Բեգլարյանի համոզմամբ պատասխանատվության մի մասն էլ խորհրդային միության ղեկավարության ուսերին ընկնում անուշադրության ու անգործության համար։ Ադրբեջանայության կոտորածների պաշտպան եւ հետագա նմանատիպ անցագործությունների կանխման գործում բոլորս անելիք ունենք։ Անելիք ունի Ադրբեջանը, անելիք ունի միջազգային հանրությունը եւ հայկական կողմը կամ ամբողջ հայությունը։ Ադրբեջանը բնականաբար, եթե ցանկանում է հակամարտության կարգավորում, եթե ցանկանում է երկարատև կայունություն ու խաղաղություն, ինչպես իրենք նշում են, որ ցանկանում են, պետք է առերեսվեն իրենց անցյալի անցագործություններին, պետք է լրջագույն կերպով հետաքննեն այս անցագործությունները, ներառյալ Բաքվի ջարդերը, պատժեն կազմակերպիչներին եւ իրականացնողներին եւ նաեւ պատասխանատվություն ստանձնի այս ջարդերի հետևանքների համար։ Արտակ Բեգլանյանը նշեց նաեւ, որ Ադրբեջանը պետք է պատասխանատվություն ստանձնի հայատյացության համար, հակառակ դեպքում ատելությունը հենց իր դեմ դուրս կգա։ Մուշեղի Սախանյան, Լուրեր։